Ողջույն սիրելի հայրենակիցներ, նորանտապանի եթերում ինքնիշխանության ուղի ծրագիրն է, այսօր իմ հյուրն է ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, դիվանագետ, Modus Vivendi հետազոտական կենտրոնի տնօրեն Արա Պապյանը։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Պարոն Պապյան, Արցախում աղետ է, ֆիզիկական, հոգեբանական տեռոր է տեղի ունենում։ Մարդիկ հացի հերթերում ուշագնաց են լինում, հյուծվածությունից, լարվածությունից, չգիտեմ, արդեն թերսնումից կարելի ասել, անգամ լուրեր կան, որ արդեն ալյուրն է այնտեղ վերջանում, այսինքն այդ հացն էլ այլևս չեն կարողանալու ձեռք բերել, անգամ Կարմիր խաչի հովանավորության տակ գտնվող մարդկանց սահմանի վրա Ադրբեջանը առևանգում է, գերեվարում է։ Հիմա ինչ է պատրաստվում անել այս իրադրության մեջ Ադրբեջանը, ինչի է նա գնում, և արդյոք Հայաստանի Հանրապետության իշխանությունները անում են այն բոլոր քայլերը, որպես պետական մակարդակի նկատի ունեմ ներկայացուցիչներ, և այն բոլոր քայլերը, որը պետք է անի այն պետությունը, որը ստանձնել է ժամանակին Արցախի անվտանգության երաշխավորն է հանդես եկել։ Ինչ նպատակներ ունի Ադրբեջանը, ակնհայտ է, ամփոփ կարող ենք ասել հայաթափանել Արցախը, որովհետև քանի դեռ հայերը շարունակում են ապրել այնտեղ, անգամ առանց կարգավիճակի, Ադրբեջանը համարում է, որ դա իր համար վտանգ է։ Բայց ինչ պետք է անել և ինչպես շտկել իրավիճակը, հասկանալու համար պիտի այս ներկավիճակի պատճառները հասկանանք, ինչպես եղավ և ինչու եղավ։ Այս ձեր նկարագրած ծանր վիճակը հետևանք է այն բանի, որ չի իրականացվում մինչև իսկ նոյեմբեր 9-ի, 2020-ի նոյեմբեր 9-ի այդ չարաղը, չարաբաստիկ եռակող մամացանություն, այսինքն երեք կողմերը ստանձնել են պարտավորություն։ Ռուսաստանը ավելին որպես երաշխավոր է հանդես եկել երկու կողմի ստանձնած պարտավորությունների կատարման։ Հայկական կողմը իր պարտավորությունները կատարել է, մասնավորապես գերիներ ուներ տալու, գերիներին տվել է 4,500 քառակուսի կիլոմետր տարածք, այսինքն շատ ավելի, քան Ադրբեջան ներգրավել է, այդ թղթի հիման վրա տվել է, որի հետևանքով մենք այսօր տեսնում ենք շրջափակված Արցախ։ Ինչու է տվել, որովհետև Ռուսաստանը երաշխավորել է, որ առաջինը 5 կիլոմետր լայնությամբ, ոչ թե պարզ ճանապարհել, 5 կիլոմետր լայնությամբ Լաչին, Բերձորի, Միջանսկը անխափան կաշխատի, և որևէ ադրբեջանական ներկայություն, որևէ վերահսկողություն չպետք է լիներ այդտեղ, սա առաջինը։ Երկրորդը, որ այդ խաղաղապահ զորքերը, թեև նման կարգավիճակ չունեն, բայց այդպես ինքը անվանում է, պիտի ապահովեն անվտանգությունը։ Ռուսաստանը չի կատարում իր պարտավորությունները, և հետևաբար այս ամբողջը Ռուսաստանի պարտավորությունները չկատարելուց է։ Դուք իրավացիորեն նշեցիք, որ անգամ Կարմիր խաչի ուղեկցվող հիվանդներին են իրենք ձերբակալում, վատ նախատեպ է, և Հայաստանը պիտի անպայման հնարավորինս հնչեցնի, բարձրացնի, բայց Կարմիր խաչը դա հասարակական կազմակերպություն է, և Կարմիր խաչը երբևէ չի ստանձնել Արցախի հայության անվտանգությունը։ Այդ մարդուն, երբ որ ձերբակալում էին, մի քանի տասնյակ մետրի վրա ռուսական ներկայություն, կարզինված ներկայություն, որոնք կոչված էին պաշտպանելու Արցախի հայությանը, մեկը արշի տալիս, բա ինչի լռեցին, ռուս սպան պիտի մոտենար և ասեր, դուք ինչ իրավունքով եք այդ 5 կիլոմետրանոց գոտու մեջ ձերբակալումներ կատարում, որովհետև այսպես կոչված այդ անցագրային ներկայությունը զուտիփր նրա համար էր, որ և ռուսներն են դա ասել, մենք չգիտենք հայերը ինչ են բերում Արցախ, և դրա հիման վրա Ադրբեջանը պնդեց, եթե դուք չգիտեք, բերենք տնենք, վերահսկենք ինչ, որ էլի անընդունելի է, բայց ուրիշ բանա բերել, դնել, վերահսկել, թե ինչ ա ներմուծվում, ուրիշ բանա նախ անցագրային վերահսկողություն անել, էլ ձերբակալություններ։ Ուրեմն չի կատարում իր պարտականությունները Ռուսաստանը, բնականաբար Ադրբեջանի մասին խոսքան երբեք չի կատարել չի, և ցավոք սորտի չի կատարում նաև Հայաստանի Հանրապետությունը, և նոյեմբերինի պարտավորություններով, երբ որ Նիկոլ Փաշինյանը փորձում է ներկայացնել, որ Հայաստանը նոյեմբեր 9-ով բոլոր պարտականությունները դրել է Ռուսաստանի վզին, այդպես չի, Հայաստանը շարունակում է մնալ կողմերից մեկը, և ինքը այդ պարտավորությունը, սա առաջինը։ Բացի այդ,
եթե զուտ փաստաթղթային առումով ենք խոսում, Հայաստանը մի շարք այլ փաստաթղթերով եւս պարտավորություններ ունի Արցախի նկատմամբ, մինչեւ իսկ եթե իրանք այս սխալ հայեցակարգի կրողնեն, որ Արցախ առանձին է Հայաստանի մաս չէ, եւ դե ֆակտո եւ դե յուրե Հայաստանի մաս է, որովհետեւ եթե Հայաստանի մաս չլներ, բայց 120 000 հոգին, իրական տիպը չգիտենք, բայց ընդունենք 120 000 հոգին, չափահասները Հայաստանի Հանրապետության անձնագիր ունեն ստացած, եւ իրենք այդ անձնագիրը ստացել են ոչ թե նախագահի կողմից շնորհումով, այսինքն դիմում եմ գրել եւ ասել ինչ շնորհեք, ինչպես օտար երկրացիների, այլ ի ծնունդը ծնված օրվանից, որպես Լոռիում, Շիրակում կամ այլ հայաստանյան տարածքում ծնվածներ, հետեւաբար և իր քաղաքացիների նկատմամբ Հայաստանը պարտավորություն ունի, նրանք դա չեն դադարել նել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, և նաև այդ տարածքի և ամբողջ նկատմամբ, իսկ եթե նայում ենք արդեն ավելի լայն առումով, նույն Հայաստանի ռազմական անվտանգության առումով, նայում ենք բարոյականության առումով, բնականաբար մենք պիտի տեր կանգնենք և պաշտպանենք. Դուք չեք հիշի, երիտասարդեք, բայց ես իմ ուսանող ժամանակ հիշում եմ, որ երբ որ նույն Բեյրութում այնտեղ քաղաքացիական պատերազմի հետևանքով հայկական թաղամասները ռմբակոծության էին ենթարկում և սնունդի պակաս կար, մենք այստեղ, ճիշտ է, բնական է, սովետական միության համաձայնությամբ էր, առանց դրա չի լինի, բայց մենք այստեղ սնունդ, տաք ծածկոցներ, շորեր և նման բաներ էինք հավաքում և օդանավով ուղարկում Բեյրութ հայերին. Պարոն Պապյան, այն ժամանակ ԽՍՀՄ-ի տարիներին դա ԽՍՀՄ-ի ձեռնտու էր, որպեսզի ներկայացվեր, որ ԽՍՀՄ-ն է օգնում, չէ՞, ասենք Բեյրութում իրավիճակին խառնվելու իմաստով։ Այսօր հայերը նորից հումանիտար օգնություն, այսպես ասած, փորձեցին ուղարկել մեր պատմական հայրենիքը, մեր հայրենակիցներին, մեր երկրի մի մասը կազմող տարածքում բնակվող մեր հայրենակիցներին, ով ուզում է ընդունի, թե չընդունի։ Այդ, բայց նույն ռուսները, փաստորեն, այդ բեռնատարները թույլ չտվեցին մտնելու Արցախ։ Մի անգամ այն ճիշտ է, ես նշեցի հենց, որ այդ ժամանակ ՍՍՄ թույլտվությամբ էր դա ասում, որովհետև իր շահագրգռությունը կար, դա ազդեցության, կոչվում է power projection, այսինքն ազդեցության տարածում, արտացում, դրա միջոցով։ Երևում է, որ այսօր Ռուսաստանը շահագրգռված չէ անգամ։ Այո, ուրեմն պետք էր փորձել բոլոր այլ տարբերակները, արդյոք օրինակի համար Իրանը ուզենա աշխարհին, այսպես, արտածել իր բարերարի օգնելու այդ բավականին խաթարված իր իմիջը բարելավել, կարծում եմ այո, պետք է դա փորձել, ես չգիտեմ փորձել են թե չեն փորձել, 90-ականներին Իրանը բավականին բան էր, ակտիվ էր և անում էր, հիմա շատ երկրներ վերահաստատել են միջազգային դատարանի վճիռը և միջազգային դատարանի իր հերթին, նորից հարցը առաջանում, ինչու Հայաստանը չի դիմում անվտանգության խորհուրդ, կրկնում եմ նորից, ՄԱԿ-ի կանոնադրության 54-րդ հոդվածի առաջին մասը ասում է, որ կան նման վեճեր, դիմում ես անվտանգության, դիմում եք կներեք միջազգային դատարան, դա արել ենք, երկրորդ մասը 94-ը ասում է, եթե կողմերից մեկը չի կատարում, տեսեք, ուրեմն նման կետ ընդունելով, ՄԱԿ-ը կամ հիմնադիրները ենթադրել են, հավանական են համարել տարբերակ, որ կողմերից մեկը կարող է չկատարի, է ասում է, եթե կողմերից մեկը չի կատարում, ուրեմն պետք է շահառու կողմը դիմի անվտանգության խորհուրդ, որովհետև միակ մարմինը, որը պարտադրելու և ուժի կիրառման իրավունք ունի, դա անվտանգության խորհուրդն է, ոչ թե այն վեհաժողով, որը շատերին թվում է, թե շատ մարդ ավակվում, ուրեմն արևի կարևոր է, ոչ, անվտանգության խորհուրդը, հիմա ինչու չենք դիմում, երկու հոգի, մեկը Հայաստանի ներկայացուցիչ իրավական հարցերով Եվրոպահում, պարոն Կիրակոսյանը առանց երկրի անուն տալուն ասեց, որովհետև դա կարող է անվտանգության խորհրդի մշտական անդամներից մեկը վետո դնի, իսկ մյուսը պարոն Մարուկյան ներկարծեմ, որ հստակ ասաց, որ հա, որ Ռուսաստանը վետո կդնի, դե լավ, կդնի, կդնի, թող դնի, մենք էլ, այսինքն մենք մերը պիտի անենք, նրանք էլ թող իրենց անեն, այդ դեպքում էլ մենք նոր Ռուսաստան դիմաց կգնանք, բայց դուք ինչ բանեք դաշնակից, էլ ինչ երաշխավոր, եթե դուք եք դրա դեմ, որովհետև վճիռն ասում է, որ անմիջապես, անմիջականը և առանց նախապայմանների, այ իմա
չենք դիմել, ձեր հարցի պատասխանը։ Ուրեմն մենք չենք անում բոլոր հնարավորները։ Երբ որ նույն Մարոքյանն ասում է, մենք ամեն ինչ արել ենք, փորձել ենք, չէ, չեք փորձել, եթե անվտանգության չեք դիմել։ Ի վերջո այսօր աշխարհում ամենակարևոր մարմինը միջազգային հարաբերություն, դա անվտանգության խորհուրդն է ՄԱԿ-ի։ Այսինքն ամենակարևորին չեք դիմել, կես քայլը արել եք, երկրորդ քայլը չեք անում, ասում եք ամեն ինչ արել եք, ի՞նչ եք արել։ Հիմա ես հասկանում եմ, որ այդ բերները որ տանում են, մտածել են, սա ավելի եվրոպական մտածողություն է, որ Ալիևը գուցե եւ չհամարցակվի այդպես կոշտ ընդդիմանալու եւ այդ ալիքի տակ կմցնեն։ Նախ ասեմ, այդ ալիքի տակ մցնելը հարցեր լուծել։ Իհարկե շատ լավ կլներ եւ լավ կլինի, որ գոնե այդքան բերը տեղացնի, ինչ որ վիճակը կթեթեվացնի, բայց պետք է հասկանանք, որ դա ընդամենը մի քանի օրվա սնունդ է։ Բայց իրենք չեն հասկանում, որ դիմացով է։ Դիմացը Ալիևն է։ Թուրքական ատելությունը հայերի նկատմամբ դա 10-րդ դարի գերմանա-ֆրանսիական դիմակայության խնդիր չի, մարդիկ չեն հասկանում, որ եվրոպական պատերազմների անգամ ատելությունը համեմատելու չի թուրքական ատելության նկատմամբ, հայոց նկատմամբ։ Մարդիկ բացահայտ խոսում են հայերին կոտորելու, ոչնչացնելու բան։ Հենց երեկ Հայաստանի մի քաղաքացի եւս սահմանը խախտելու առումով չէ ձերբակալու էց եւ այլն։ Իսկ որտեղից ամիսներ առաջ անգամ զինվորականներ Ադրբեջանի մոլորվում եւ հայտնվում էին մեր տարածքին։ Մերոնք բռնում էին ժամեր, հետո հանձնում էին։ Այս մարդը քաղաքացիական անձը, հետո ինչ մոլորվել է։ Իսկ այսօր անգամ չէին պահում, որ փոխանակեն ինչ որ ներում։ Հա, չէ, բայց որտեղ գտնում էին, որ այսինքն ինչ որ բարոյականության եւ իրավունքի տեսակետից այդպես չի, բայց տեսեք, դուք չեք կարող մեկի հետ բարոյականության եւ միջազգային իրավունքով շարժվել, ով անբարոյական է եւ չի արգում որևէ իրավունք, եւ նման մարդիկ եւ նման պետություններ քո դիրքորոշումը թուլության նշան են հասկանում։ Ցավոք, դա այդպես է։ Ասած հետեւյալն է, որ իրավիճակից եւ շրջապատից դատելով դու պիտի քո քայլերը անես։ Եվրոպաստանը պիտի հստակ բացատրի Միացյալ Նահանգներ։ Հիմա ավելի ավելի են իհարկե կոշտացնում դիրքորոշումը, բայց դեռ պատժամիջոցներ չկա։ Հայաստանը պիտի հստակ այդ հարցերը դնի։ Դե լավ, անվտանգության խորհուրդ չես տնում, գնա պետությունների հետ միասին, բոլորի հետ, օրինակ Գերմանիան է հաստատել, որ ինքը աջակցում է դատական վճիռը, Հոլանդիան եւ այլ երկրներ։ Գալիա 7-8 10 հավաստաբար արել են։ Գնացեք, հանդիպեք հետները, ասեք, դե լավ, գտնում եք էս, հա, հիմա ինչ պարտադրանքի մանկա, չէ՞։ Կա դահ կոչեցյալ, այսինքն դատական ակտերի հնիշն է, հարկադիր կատարման։ Այսինքն հարկադիր կատարողները դուք եք, պետությունները, հարկադրեք, մի հատ պատժամիջոց արեք, օրինակ Ալիևի դեմ, սառեցրեք իր հաշիվները տարբեր արտասահմանյան բանկերում, իր անշարժ գույքը դրեք հետաքննության տակ, մի քանի լուրջ եւ մեծ հոդվածներ գրեք այս քաղաքականության մասին, մի քանի հատը գրվել են, բայց շատ քիչ է։ Աշխարհի մամուլը պիտի հեղեղված լիներ, աննախադեպ, սա ուզում եմ շեշտել։ Ես օրինակ չեմ հիշում, որ ժամանակակից պատմության մեջ նման ինչ-որ բան լինի, որ 7-8 ամիս շրջափակեն 120,000 հոգու մի 3000 քառակուսի կիլոմետր եւ նպատակ ունենան սովի մատնել։ Միջնադարում այո լինում էր, որ քաղաք ամրոցը շրջապատում էին, դա մի հատ քաղաք էր, մի հատ ամրոց էր, միջնադար էր։ Անգամ շատ հաճախ, երբ որ պայմանավորում են, դարպասները բացում են եւ քաղաքացիական բնակություն դուրս էր գալիս, իսկ այն միջնադարից ավելի դաժան է։ Բարբարոսություն։ Հա, սա իրենք ինչ որ անում են, սա ուղղակի թուրքական հայաջինջ քաղաքականության ընդհանուր ծրագրի մեկ մասն է։ Պան Պապյան, Երևանում Արցախյան որոշ ՀԿ-ների ներկայացուցիչներ հայտարարություն տարածեցին, որ եթե Հայաստանի Հանրապետությունը իր պարտավորությունները չի կատարում, ու իրենք նշեցին այդ ձեր խոսքերի հիման վրա երևի, որ իր քաղաքացիների, քանի որ այդ մարդիկ ունեն Արցախի քաղաքացիներ, ունեն հայաստանյան անձնագրեր, նրանց հանդեպ չի կատարում իր պարտավորությունները, ապա իրենք ստիպված կլինեն հարցը բարձրացնել պատկան մարմինների միջազգային ատյաներում։ Արդյոք կարող են իրենք անվտանգության խորհրդին դիմել։ Չէ, իհարկե չեն կարող։ Ինչ աշակում ՄԱԿ, միավորված ազգերի կազմակերպություն, այդ ազգ բառը, nation բառը, սխալ ընկույտները թարգմանել, հայերենել այդպես, դա
Mici petacan caruțe, sunt petuțuneri miuțuna, petuțuneri. Dreamar arabacan azgă, cam arabacan șovurtă, lică petuțuneri unei interneri ca ați văzut, că sunt ieri când te canisen, că e manațic ciorsată unei, vorbesc etnic cum. E vaile. Și când întreg petacan harțeri na luțvum, vorbe că și care o harță barță asta la învătangucean horurtum. Arabel, nu ne-l macum și care o. Macă unii ecosoc, ca când hasa ca în casma care puțin roz bahvo, ma se te carogan, bazi da harsu tu casma care puțin ce. Ima, este acti men machin, machin grasenjak, ne, machin grasenjak, tabes machin burocrația, harsu tu tu ce. Na, nici asem dimeni în inchani, machin care crimen, antamnere pe tu tunerne, pe tu tunere carogan, barța snel, cam ce barța snel. Am întâlnit o cuvânt, cu nume Pahanjek Arachina, Haistani Karavaruțuni, zvorte, vinca parta vora da anel, Pahanjek Rusastani Karavaruțuni, zvorte, na tuhta astora grele, parta vor vela. Azerbaijan, ce crede ce Azerbaijan? Es ierecnen patashanatu, es vichaki amar patashanatu Arachina Rusastan, anca Azerbaijan ce? Rusastan Arachina, zvorte, inca parta vor vela. Eto Azerbaijanul Hayastan. Macă cazmă care puțină vor caroge, ochnel caroge. Iete voci machin, al dimum, Minski, Anger cu Hamana Hagaho, Ier Cărnerina, sunt Franța, India, Amanin, vor pisti în rang timen, machin, am văzut în fortin. Da, nara? Este ca o cacă în harța. Arten dar nu. Vor vete vie for. Xant facani decembrie, miski hamar nakhagahogh yerkerneri, amni yev frantsiayi nerkatichneri ekan, Hayastan, yev uzumein handipel, Yerevanum gtnvogh, Artsakhi ghekavar, Arayik Harutyunyanin, na merzhes nerants et handipelo, vortev Rusastani nerkatichi chka. Esinken na asats vor mi kharnvek, sa dzere chi, rusnere piti voroshen. Ima iravunk unes ants eto asel vor te rusnere piti voroshen, to rusnere tel gnatsek zer khntirner lutsek, mer et inch kap unek. Aravel yevs bolor hartserov duk asumek rusnera, rusnera. Yete duk versnumek Putinin nkara yev matagatsu garan naman pata tesnumek et tatik papiki arzani shurch'e, inch ek mezanits uzum. Estegh mi urish hangamank ka karvats mijazgayin karusneri het, yes nakhort hartsin yerk shaparnak sharunakem mi poker. Nicol Pașinian mi-a șat vătangavor iravicea ca stehțel. Și atere ce nascană. E for Nicol Pașinian, te cuvies banavor întuneț vor arța Azerbaijani masa, dar nu zârgeți în iravacan himchiți vor Yerevanum havatar magărvați, machi grasenia, că caroghe zbagvel arța hof. Urovetev, Yerevanum havatar magărvați, zbagma Hayastanian. Caruțnerov, Marta Tarascov, e valia. Arta Tarasca inci. Ha, hima, alev de la suma de la. Hai, asta, hai ca când cohmântunul a vrut Azerbaijan în masă. Hunti, ciunem. Uzumec mako ochni, eli hunti, ciunem. Cior sau ton nauteli hectanum, eli hunti, ciunem. Ies ut aurata, toh bakfi, makfi, maki grasenia, ca carmir hace, urecci, tale, ardam. Stefana Kert, nu te gândești, nici nu asta e problema. E te duc în tunumec vor Artsakh Azerbaijan, un problem cica. Drama li mai inca asuma, cam în tunumec vor Nreankov, care a vrut în Artsakh, vor ide în Azerbaijan, ca a cacat. Se nu te tarați ca Azerbaijan, ca na? Se gândește, a vrut să tarați ce era pitil în Azerbaijan, cam ce că tunumec vor ca să gândați ce e ierghire vor nu zume. Ai sa ia, ai stani, reca varuțan, dava ceana ca an, care că numem dava ceana ca an. Taget, voci șasca ți-o haitar aruțunere, lărgeagul în hântinere în arace asta, nu mai am mare, amenați havalin, ai navora, eu vor să berim o marca în canchi corusneri, tarra pankneri, e vaile. Chitec, ca anăcateli mahvan șert, vor ce ghites, ori n-a chiar mare, în tadreng, marte barță ce șumune, e vin ca anăta tega, Stepana Kertum, martunium. Sora ca în tega, bați că pe amenor hămi vorban. Hima de rele arte, el e cam isa verceațele, e vin ca asenc. Dar fața asta nu e maha numai. Dar ce urachi oren, ele vom spanuțiun vor ecan, alevizor, că creacheți în spaneți. Pațet marta maha, ța vor vedem, s-o vor aca în derer ce asta nu. Cam lica albaneri. Ma ai vaghiv haceturian în vor țerpa galeți în ieftaran, sunt et marta galiser, est mamule masum, sărti virea aduțiun unenalu.
Հիմա հարցն այն է, որ այդ մարդը բնական է, թե սրտի խնդիր ունի, այդ ծանրագույն, առողջ մարդ է ծանրագույն պայմաններում կարող է սրտի կաթված ստանա եւ այլն, շատ հավանական է, որ մահանա իր բնական մահով, ել չեմ ասում, կարան ինչպես շատ հաճախ եղել է նույն Թալիշ առաջնորդներին հիշել, այսինքն ծեծելով սպանեցին, ասեցին սրտի կաթված է ստացել. Մենք չէ, որտեղ չեմ ուզում մեզ նույնացնել իշխանությանները, Հայաստանի իշխանությունները, մեղմ եմ ասում, սխալ կոնցեպտի վրա է, որ այսինքն եթե բավարարում են Ադրբեջանի ուզածները, ապա ինչ խնդիր կա եղբանով, խաղաղ եւ եղբանը, խաղությունը, զողությունը ուզում, չէ, սա անվերջ է լինելու, վստահեցնում եմ ձեզ, ու մենք տեսնում ենք, որ օրը-ստորը Ալիևի եւ Ադրբեջանի ախորժակը պահանջները մեծանում են, այսօր ինչ ուզում են ենթադրենք, անընարինա եւ անընդունելի, տվեք, վաղը հաստատ ուրիշ իրանք մի բան են ուզելու եւ գտնելու են դրա պատճառը, իրենք արդեն իսկ խոսում են դրա մասին, դրա համար իրողությունը հետեւյալն է, որի մասին ազգային ժողովրդական բևեռը մշտապես է խոսել, եւ բոլորը գիտեն, պարզ ասեմ, պետք է լինի հզոր Հայաստան, հա, բնական է, բոլորը գիտենք, ավելի լավ ալնել ուժեղ երկիր, քան թույլ երկիր, այդ մեծ խելք պետք չի ունենալու, բայց խնդիրն էն է, հանդեր դու մտնում ես ռուսի ձեռի տակ, ներառալ Արցախը, դու զրկվում ես այլ երկրների աջակցությունից, Ռուսաստանն էլ ոչ ի վիճակի, ոչ էլ ցանկություն ունի քեզ աջակցելու, ոչ տնտեսապես, ոչ քաղաքականապես, ոչ ռազմականապես, ուրեմն դու դատապարտված ես կործանման, դրա համար դու պիտի հստակ քաղաքականություն հստակես նես, արևմուտքի հետ փորձես հարաբերությունները բազմաշերտ, բազմաբնույթ, ներառալ ռազմական հարաբերությունները զարգացնել, այո, ուժեղանալ, բայց ոնց ուժեղանալ, այդ ամբողջ ունենալ, որ Ալիևը իմանար, որ այս մեր քաղաքացուն ձերբակալելու հետո մենք իրան տալու էինք 24 ժամ, ապա եթե բաց չեր թողում, մենք հարվածելու էինք ու ոչինչ չասնելու էինք իր ռազմական, չեմ ասում անգամ քաղաքացիական 8 օբյեկտ, ինքը հաստատ դրան չէր գնա, բայց ինքը գիտի, որ մենք դա չենք անելու, որտեվ այդ հարվածելուց հետո բռնկվելու է պատերազմ, մենք ի վիճակի չենք այդ պատերազմը մղելու, դրա համար խաղության երաշխայիքը դա պատերազմին պատրաստ լինելն է, այսինքն պարտադիր չէ օգտագործեք, տեսեք, սառը պատերազմի ժամանակ ատոմային զենքը 28,000 մարտագլխի յուրաքանչյուր կողմուններ, 27-28,000, ինչ էր դա երաշխավորում, դա երաշխավորում էր, որ եթե մինչև իսկ առաջինը թշնամիտ հարվածի եւ ոչինչ չասնի քո ատոմային մարտագլխիկների 90%-ը, այն 10%-ը բավարարա, որ դու իրան ոչինչ չասնես, եւ գործում էր փոխադարձ զսման քաղաքականություն, հիմա ամերիկացիները, օրինակ Ռուսաստանը եւ Թուրքիայի նկատմամբ, իրական double containment, կրկնակի զսպան քաղաքականություն, այսինքն իրենք ցույց են տալի, որ միավորվեն, նույնը մեր զսպան քաղաքականությունը մենք պետք է իրականացնենք, այսինքն խաղաղությունը մեր տարածաշրջանում կարող է խարսվածնել զսպան քաղաքականության վրա, այսինքն դու զսպում ես Ադրբեջանին, որ նա ինչ-որ մի բան անի, սա է, իսկ սա նելավոր արդեն այնտեղ բազմաշերտ էլի նորից քայլեր կա, օրինակի համար գնալով ավելի ավատանում մեր մաքսային կարգավորումները ավելի են բարդացնում, ավելի են վատացնում, դու այսօր չես կարող որևէ բան անել, իսկ դա ինչ պատճառով է, ԵԱՏՄ-ը անդամենք, ԵԱՏՄ-ն տնտեսապես խեղդում է Հայաստանը, որտեղ Ռուսաստանի վիճակը վատ է, այնտեղ մեկու կարծեմ 19%-ը մենք պետք է ստանանք այդ բոլոր մաքսերից, որ ստանում ենք, իսկ 85%-ը Ռուսաստանն է ստանում, այսինքն ստացվում է, որ մենք աշխատում ենք, ինչ էլ անում ենք Ռուսաստանի համար, բայց սա դասական գաղութացված պետության օրինակ է, գաղութացված ենք լրիվ, տնտեսությունն իրանց նա, վերահսկումն իրանց նա, դրա համար այս բոլոր քայլերը պիտի արվի, որպեսզի մենք ունենանք հնարավորություն կանխելու եւ օգնելու։ Պարոն Պապյան, մի հարցով էլ անդրադառնանք միջազգային կառույցներին, ԱՄՆ-ի կոնգրեսականների բերանով հնչում են, որ պետք է շուտ ափույթ կոչեր, որ պետք է շուտ ափույթ բացվի այդ բերձորի միջանցքը, պետք է արտոկարության մակարդակով, որ փոխադարձ միգուցե նաև ցավոտ զիջումներ պետք է արվեն, բայց գոնե փոխադարձ բառը այստեղ կա, Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը այսօր նաև այդ հարցին անդրադարձավ, ինչպես նաև ՄԵԴ-ի զեկույցը կա, որ նրանք սպասում են
Aliyev-ից փաստարկներ մինչև օգոստոսի 8-ը այդ գերեվարված Վալկիվ Խաչատրյանի կապակցությամբ, բայց Սայլը կարծես տեղից չի շարժվում մի կողմից, մյուս կողմից Ֆրանսիայի սենատից էլ հնչում են, որ հնարավոր է, որ ինչպես Մոլդովայի պարագայում Ֆրանսիան ստանձնի Հայաստանի անվտանգության երաշխավորությունը նույնպես եւ այստեղ նույնպես ձորքեր կամ ռազմամթերք տեղակայ։ Դուք այս առումով լավատես եք կամ ինչ ակնկալիքներ ունեք, եթե այսպես շարունակվի։ Նախ ասեմ, որ Սալ շարժվում է տեղից։ Ուղղակի մեր վիճակը այնքան վատ է, եւ գնալով ավելի արագությամբ ավատանում, որ այդ Սալի շարժումը հետ է մնում։ Աննկատ է, հետ է մնում, մենք ավելի ենք հեռանում։ Ինչու՞։ Որտեւ կա բյուրոկրատիա, այդքան հեշտ չի էլի, այսինքն որոշում կա ասնել, այսօր որոշում կա ասնել, վաղը պատժամիջոց կիրառել։ Պատժամիջոց կիրառելը նշանակում է նաև դու քեզ ես վնասում, որտեւ դու, բայց օրինակ դու Միացյալ Նահանգները, այս դեսպան Բրաունբեքը հստակորեն հնչեցրել, որ անհրաժեշտը կիրառել պատժամիջոցներ։ Մի բան, որ ամերիկացիք չէին ասում, այսինքն այդ պատժամիջոցներ, ես վստահ եմ, որ Բլինքինը, որ օրերը զանգեց անձամբ Ալիևին, այդ դրա մասին ասել է։ Ես վստահ եմ, որ առաջիկա քննարկումների ժամանակ Սենատում, որը ի շարունակություն դա այդ մեր կազմակերպված կոնգրեսի քննարկումն է, որ պետք քարտեզարության անդամները պիտի ներկայանեն, դա ևս հնչելու է։ Սենատոր Մենենդեսի հանձնաժողովը դրա մասին ասեց։ Չէ, պարզապես գիտեք ինչա, պետական մեծ բյուրոկրատական ապարատա, որովհետև մենք անձնական հարցերով ինչ ենք իրան զարմանում, այստեղ Երևանում մի հատ հասարակ մի բան ես ուզում, ոնես տեղեկան կստանաս, շապատներ ա տևում։ Բա նույնները դա շատ բարդ հարց, այնտեղ պիտի քնարկեն դրա կիրառման ձևերը, դրա հնարավորությունները, արդյոք դա հակասության մեջ չի մտնում այլ շահերի եւ պարտավորությունների հետ, բայց որ դրան ա գնում, դա ակնհայտ ա։ Ուղղակի խնդիրը հետեւյալն է, իսկ ի՞նչն էր խանգարում, որ ես գիտեմ նման առաջարկներ եղել է Արայիկ Հարությունյանին պատերազմից հետո պետական ռեզերվ ստեղծելու, ոչ միայն եղել է, այլ մարդիկ, մեծահարուստներ փող են դրա համար առաջարկել եւ տվել, որ կարելի էր, ասենք, հազարավոր տոնաներ սնունդ պահեստավորել, այսինքն։ Այո, այսինքն նույն բանն։ Հերթական անգամ դա վերածվել է կոռուպցիոն թալանի, հեսա պատերազմից հետո եմ ասում, եւ ծրագիրը չել սկսած վիճակում արդեն բանալի որ հիշում եմ, ազգային ժողովրդական բևեռի կողմից քանի անգամ է հնչեցվել նման առաջարկներ եւ օչեր, որ այսօր անպայման գալու է հատկապես ծորի հանձնումից։ Սա արդեն ավելի կոնկրետ է, այսինքն փող տվողել է, այլ թող չասեն փող չեն տալիս, ել չեմ ասում, որ Հայաստանի կողմից տրվող այդ բազմա միլիարդ դե դրամների մասին ենք խոսում, իսկ հարյուրավոր միլիոններ դոլարների մասին։ Էլ չեմ ասում, որ դա պետք է տեղում վաղուց արվեր, այսինքն պարենային անվտանգությունը, բանը, այդտեղ Արցախի հողը 1 միլիոն մարդ կարա կերակրի։ Նման բարեբեր հող Հայաստանում քիչ տեղերը կա։ Արարատյան դաշտը անապատ է Արցախի հետ համապատած։ Աբուլալա Մարին, որ Սաքյանը գրել է, որտեղ ինքը Երևանից գնում էր գնացքով Էջմիածին ու ճանապարհին անապատի մեջ ուղտերն ա տեսել ու զանգերն ա լսել, եւ դրանց, այսինքն Երևան Էջմիածին անապատ էր այդ հատվածը, եւ ամբողջ Արարատյան դաշտն անապատ։ Բայց այդպես անապատ չկա Արցախ, ասում եմ, դա մի դրախտավայր ա, այդտեղ կարելի էր 1 միլիոն մարդ կերակրել։ Ժամանակին ճարտար գյուղը այնքան ծորեն էր տալիս, ինչքան ամբողջ Հայաստանի կոլխոզները միասին վերցած, դրա 30%-ը, այսինքն 1/3-ի չափով մի գյուղը։ Պարոն Պապյան, լավ, Հայաստանի եւ Արցախի իշխանությունների հանցավոր անգործությունը, եթե թողենք մի կողմ, ինչ է անում ընդդիմադիր դաշտը, ասենք տեսնում ենք, որ մի կողմից հայակվեն կազմակերպում կոչեր են անում, որ եկեք ստորագրեք, փրկեք Արցախը, իրականում նաեւ ոչ հասկանում եմ, այնտեղ հիմնականում Նիկոլ Փաշինյանի իշխանությունից հեռացման հարցն է դրված, մարդիկ բավականին հեղինակավոր մարդիկ նույնպես միանում են դրան, կոչ անելով ժողովրդին ստորագրել, փրկել, արդյոք դա փրկություն է, եւ գալով այդ ստորագրությունը տալով Հայաստանի Հանրապետության քաղաքացին, կարծում է, որ փրկում է իր հայրենակիցներին եւ իր հայրենիքի մի մասը։ Նուք ասացի, որ նպատակ ունեն Նիկոլ Փաշինյանին պաշտոնից հեռացնել, գոնե դա լիներ լավ էր, նման նպատակ չկա։ Նպատակը ի՞նչն էր, որը հայտարարվել է, շատ պարզ է, քրեական օրենսգրքում
փոփոխություններ իրականացնել, կարծեմ 106-րդ հոդվածի առաջի մասն եւ այլն, եւ 15 տարի պատիժ նախատեսել նրանց համար, ովքեր Արցախը կհամարեն ալ երկրի մաս։ Սա է։ Այս ամբողջ հանրակրթվեի նպատակը քրեական օրենսդրում փոփոխություն մտցնելն է։ Բայց ստեղ մի քանի հարց առաջանում, եթե ձեր նպատակն է ստորագրել հավաքը, չէ, այդ 106-ը կապված է բանի հետ, օրենսդրական նախաձեռնության հետ։ Եթե ձեր նպատակն է օրենսդրական նախաձեռնություն անել 50,000 հոգով, ցանկացած պատգամավոր խորհրդարանում օրենսդրական նախաձեռնության իրավունք ունի, այսինքն պետք չի 50,000 ստորագրություն ավակել։ Այդ երկար ճանապարհով գնալ։ Հա, այդ մարդը կարող է օրենսդրական, որովհետև միևնույնն է, խորհրդարանը պիտի քվիարկի եւ մերժի։ Ուզում ես 50,000 ստորագրությամբ տար, ուզում ես 150,000-ով տար, խորհրդարանը պիտի հաստատի։ Այսինքն օրենսդրականը մերժելուց հետո իրենք եւս 250,000 պիտի հավաքեն, 300,000 եւ այլն։ Ամենք ունենք այդ ժամանակ այդ մարդը։ Բայց ուրիշ հարց առաջանում։ Դե լավ, ընդունեցինք քրեական օրենսգիրք, որ համարում է բան, ի՞նչ է փոխվում։ Մենք ունենք ազգային ժողովի 1992 թվականի հուլիսի 7-ի կարծեմ ամառներ ընթված որոշում, որը այսօր էլ արձանագրում, որ որևէ մեկը ազգային ժողովը չի կարող ընդունել որևէ լուծում Արցախից, եթե Արցախը դիտարկվում է Ադրբեջանի մաս։ Շատ հստակ ունենք։ Է կարողանում եք դա պարտադրեք, հենա բռնեք Նիկոլին դատեք դրանով։ Այդ որոշումը կա։ Այսինքն ինչ մտածում եք, որ եթե քրեական օրենսգրքի մեջ լինի կարող եք, Նիկոլ Փաշինյանը օրը մեջ սահմանադրությունը օրենք է խախտում։ Մենք էլ դիմել ենք դատախազություն ազգային ժողովական բևեռը մի շարք իրավաբանների հետ միասին եւ գործիչների, դատախազությունն ասում է քրեական բան չկա այստեղ, հանցակազմ չկա։ Հիմա դիմում ենք դատարան, այն դատարանն էլ ասելու հանցակազմ չկա։ Այսինքն դուք լուրջ մտածում եք, որ եթե քրեական օրենսգրքում նման ինչ-որ բան լինի, դրանով որևէ դատախազ կարող է գործարուցի։ Նիկոլ Փաշյանը երկու օր առաջ ասաց, դեռ պետք է մտածենք, մեզ պետք է անկախ պետություն, թե չէ։ Այսինքն դա հստակորեն Հայաստանի ինքնիշխանության դեմ առած այդ դեր գործարուցեք։ Հակա սահմանադրական քայլը գործարուցեք, եւ չէ, որտեղ մեզ մոտ մենք չունենք, ինչպես չենք ունեցել, այնպես էլ հիմա չունենք անկախ դատարան, չունենք անկախ դատախազություն եւ այլն։ Ցանկացած ալ երկու նման հայտարարություն անող ղեկավարը բան կներ, կձերփակալվեր։ Հետեւաբար էս սրանք շեղող անհասկանալի ինչ որ բաներ են, այսինքն հայակվե բան։ Հիմա ինչա ժողովը ստորագրում։ Կարծում եմ, որ ինքը ինչ որ լումա է ներդրում, այո, իրականչուր մարդ ինքնա բավարարման հարց ունի։ Ինքը ստորագրեց, թուխնել սիրուն վերցրեց, ցույց տվեց, վերջացավ։ Ես իմ պարտքը կատարեցի հայրենիքիս հանդեպ, Արցախի հանդեպ, ամեն ինչ լավ է, ես արեցի։ Մի հատ էլ նկարում եմ տնում Facebook-ում, ես միացա իզդում, չին միացար, որ ասում է, չի կարող Հայաստանի Հանրապետության մասը լինի Արցախը։ Չենալ կարտացել։ Դա եմ ուզում հասկանանք, որովհետև հսկայական բյուջե է ծախսվում նախ այս ծրագրի վրա։ Երկրորդը մարդկանց մոտ կեղծ տպավորություն է ստեղծվում, որ իրենք փրկում են, ինչ որ կամ մասնակցում են փրկության։ Ադրբեջանին ես ասում եմ ստորագրեցի, որ Ադրբեջանի մաս չլինի, ոչ։ Ասում դու չես կարտացել ինչ ես։ Դու ստորագրում ես, որ ինքը Հայաստանի մաս չլինի։ Որտեվ այդտեղ գրած է ալ երկրի, Հայաստանն էլ ալ երկրի մաս է։ Հասկանում եք, որտեղ այդ թղթով չի, որ դու Ադրբեջանին պիտի կասեսնես, բայց այդ թուղթը կոդեմ են սեղանելու, երբ որ դու փորձես միացնես։ Դու ստորագրում ես, որ Արցախը չլինի Հայաստանի մաս։ Այդ ամբողջ իհարկե քեզ խափում են, եւ այսօրվա տարածված որ կուտ են տալիս, դու էլ հավի ուղեղով այդ կուտը ուտում ես, եւ բայց բավարարվում ես ինքնաբավ։ Գիտեք, շատ լավ է։ Այսինքն չեմ մեզ ոնց են գրում, մի բան արեք, ինչի չեք անում, ինչի եք ուշացնում, բան, այդ նույն հոգեվանությունն է, էլի։ Իստեղ ինքը եկավ, սիրուն մի հատ բան ստորագրվեց եւ ինքը արեց։ Ինքը արեց հայրենիքի համար այդ զողողությունը ստորագրեց։ Իհարկե դրանով չի լինել։ Պան Պապյան, որպես մասնագետ մի հարցի եմ ուզում անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի վերջին ասուլիսի ժամանակ լրագրողի ի պատասխան, երբ լրագրողը Արցախ եզրույթն էր օգտագործում որպես անվանում, Նիկոլ Փաշինյանը դրան հակադարձեց, որ դրանով դուք ավելի վատացնում եք վիճակը, քանի որ վերջապես իրեն հաջողվել է նկատի ուներ նոյեմբերի 9-ի այդ հանցավոր փաստաթուղթը, որ այդ
Երակոմ, ստորագրությամբ ինքը շրջանառության մեջ է դրել Լեռնային Ղարաբաղ եզրույթը, որը ինքը կարող է իբրև տարբեր ատյաններում, միջազգային ատյաններում դա կիրառել, ես չգիտեմ դրանից առաջ ինչ էր կիրառվում, եթե այդպես չէ, իսկ Արցախ ասելով մենք անգամ վնասում ենք գործընթացին, արդյոք սա իրականության հետ աղերսում է։ Չի կապ չունի, ինչ կասես, թե ուզում ենք հանենք ընդհանրապես Արցախ բառը, դա էլ հանենք, Արարատը մոռանանք, Արցախն էլ հանենք։ Եթե Նիկոլ Փաշինյանին հաջողված լիներ ամրագրել Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն բառակապակցությունը, ուրիշ բան, դա կարելի է ասել, որ գիտեք, դուք ստորագրելով սա ճանաչել եք որոշակի միավոր, ամերիկացած entity, միավոր, հիմա թե այդ Հանրապետությունը ինչ կարգավիճակ ունի, բայց դուք ինչ-որ մի բան ճանաչել եք, Լեռնային Ղարաբաղը դա աշխարհագրական, սուտ աշխարհագրական տերմին է, թուրքերեն տերմին է, այնակ թուրքերեն տերմին, աշխարհը, եւ սա կկիրառեն, մյուսը չեն կիրառի, որևէ կապ չունի, անգամ սովետի ժամանակ դա չէր կարևորը, սովետան մեր Լեռնային ինքնավար մարզ, այդտեղ ինքնավար մարզ կառավարիչ էր, դանդարապես կարար չկորչվեր այն ժամանակ Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզ, օրինակ ՍՍՄ ինքնավար միավորները էթնիկ անվանում ունեին, այսինքն Բաշկարդստան, չգիտեմ, Թաթարստան եւ այլն, երկու միավոր կային, ու երեք, որ ոչ թե էթնիկ անունով էին կոչվում, այլ աշխարհագրական, դա Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզն էր, որտեղ պիտի հակառակ դեպքում ասեին հայկական ինքնավար մարզ, եւ Նախիջևանի ինքնավար հանրապետություն, որը եւս հայկական էր, չէ՞ որ այս երկուս Ադրբեջանի կազմում եղել են որպես հայկական ինքնավարություն, չի կարող լինի, չէ՞, ադրբեջանական ինքնավարություն Ադրբեջանի կազմում, եւ երրորդը Պամիրն էր, Պամիր Բադախշանը, այդտեղ նրանք էր աշխարհագրական, մնացած բոլոր կարծեմ 84 միավորներ կային, որոնք անվանում էին, ասենք Դաղստաններ, Չեչենիա, Ինգուշեցիա եւ այլն, Կաբարդիններ, որտեղ այդ ասենք ում ինքնավարությունն է հարցը, ասենք հո Լեռների ինքնավարությունը չի կամ Նախիջևան տարա, դա ժողովրդինն է, դա հայկական է, դե չէ, հիմա քանի որ յան դա չի աջողվել, այնտեղ Լեռնային Ղարաբաղ ասելը ոչինչ չէ, իսկ Արցախը ճիշտ այն ինչով է ճիշտ, որտեվ Արցախը հնչեցնում ու հիշեցնում է նրա դարավոր կապը Հայաստանի հետ, ես լավ հիշում եմ, երկու տարի առաջ էր Իսրայելի ներկայացուցիչը մակում մի փայլուն ելույթ ունեցավ, ինքը սկսեց աստվածաշնչից, այսինքն իր ժողովրդի կապը այդ երկրի հետ հիմնելով աստվածաշնչի բանի վրա, եւ շատ ուրախալի լսում էին, այո, բա դա էլ է հիմք, բա ով ասեց, որ այդ նման առասպելները, նման պատում, բա դա էլ է, բա եթե մենք հազարամյակներով այդտեղ ենք եղել եւ ամրագրել ենք եւ այլն, բա եթե դա կարեւոր չի, ինչու են թուրքերը կեղծելով այս պատմությունը, իրենց ներկայությունը փորձում տարբեր տեղեր, այդվում նաև Երևանում, ինչ են ասենք հիմարություն ասում, որ Երևան քաղաքը հիմնվել է 16-րդ դարում ադրբեջանցի Ռևան խանի կողմից, ապուշություն է, բայց դա բերում է շրջանառության մեջ, շրջանառության մեջ է դնում, եւ այսօր ես լսել եմ նույն ռուս գիտնականներ ասում է երկու տարբերակ կա, դվե վերսի, մեկը ես, մեկը, իրանք արդեն դա հնչեցնում են որպես տարբերակ, նույն ձև երբ որ ինքը ստանդարտ խոսում է Զանգեզուրի իրեն պատկանելության մեջ, էլի ռուսներից եմ լսել, որ ինքը ասում է բանա, որենք հիմնավորում էին ռուսական հյուպատոսության անհրաժեշտությունը կապանում, ասում են, որովհետև դա վիճելի տարածքը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, մենք դա այդտեղ դնելով ոնց որ ասած հաստատում ենք, որ դա Հայաստանն է, ով ասեց դա վիճելի տարածքը, դու արդեն անվանելով վիճելի տարածք Զանգեզուրը եւ դա նոր ռուսը, բնա ինքը հասնում է դրան, այսինքն ասես փոքր, ես առիթ ունեցել եմ այստեղ տարբերտեղ ասել, որ նայեք դիվանագիտություն դա փոքր շարնակական քայլերի երթը, այդպես է դիվանագիտությունը, դա պատերազմ չի, որ 10 օր պատերազմ անես, հաղթես, պարտվես եւ արմատապես վիճակը փոխես, դիվանագիտությունը դա փոքր հետևական քայլերով անում ես, հասնում ես, Ալիևը 30 տարի աշխարհին բացատրում էր, որ Ղարաբաղը օկուպացված տարածք է, թռչունների ինչ որ կոնֆերանս էր լինում, այդտեղ էր խոսում,
բուսաբանական, ինչ ֆիլատելիստներ, ամենտեղ Ադրբեջանի ներկայացուցիչը սկսում էին, մերոնք էլ ծիծաղում էին, որ Հայաստանը օկուպացրել է Ադրբեջանի 20%-ը եւ 1 միլիոն գաղթական է։ Կներեք, շրջափակումը անգամ իրականացնելիս նա բնապահպաններին օգնության բերեց։ Այո, եւ ի՞նչ է ստացվում, աշխարհը այնքան ականջները լցրեց, 20%-ը օկուպացրել է, թե՞ սպես գրում ազատագրեմ 20%-ը։ Դա մալ աշխարհը ասես լավ է սանում։ Քոննա։ Քանի անգամ ենք մենք պատասխանել, որ Հայաստանը չի օկուպացրել ոչ մի 20%, ընդհակառակը Հայաստանը իրենից օկուպացված, այսինքն այն տարածքից, որը ազգերի լիգան նախանշել է, ճանաչել է որպես Հայաստանի Հանրապետության մաս, ռուս-թուրքական 11-րդ բանակը գրավել է, Ստալինա Լենինյան բոլշևիկյան սխալ որոշումներ տվել Ադրբեջան, մենք այդ ամբողջից ազատագրել ենք մեզ պատկանող տարածքի մի մասը, դեռ մյուսներն էլ ենք ազատագրելու։ Պարոն Պապյան, քանի Նախիջևանի հարցը մենք լրության մատնեցինք եւ չբարձրացրեցինք այդ հարցը։ Սա միլիոն հարցեր կա։ Քանի որ մենք չենք ապացուցել, չենք ասել, որ մենք չենք օկուպացրել, այլ ազատագրել ենք, այդ պատճառով այսօր գերեվարում են մեր անգամ ազատամարտիկներին, տեսեք, ստեղծել են մի իրավիճակ Արցախում, մարտիկ սովի են մատնված։ Մի գեղեցիկ օր հնարավոր է մի երկու օրով բաց են այդ միջավայրը, որպեսզի մարտիկ դուրս գան Արցախից, հայաթափեն, բայց չի բացառվում, որ այդ ընթացքում բազմաթիվ հայ տղամարդկանց նրանք կրկին առևանգեն, գերեվարեն եւ կեղծ մեղադրանքներով նրանց տանեն Բաքվի բանտերը, որպեսզի հետագայում դա դաս լինի, որպեսզի ոչ մի հայ տղամարդ կամ ընդհանրապես հայ կորցնի մարտունակությունը, հրաժարվենք մեր հերոսներից, սա մի վատ նախադեպ է նրանք ստեղծում։ Բայց այնց Բաքու չեն տանելու, ըստ լուրերի իրենք աղդամում կառուցում են 30 հազարանոց համակենտրոնացան ճամբար, ուրեմն 30 հազար հայ տղամարդ, ուրեմն դի աշխարհնի, որ ինքը համալրելու է, դա չեն կառուցում։ Դե հիմա թող Արցախի մեր հայրենակիցները դա հասկանան, որ եւ դա գիտեք ինչ պատճառով է, դա անկախ Արցախի պատճառով է, որովհետեւ նա ասում է հետեւյալը, քանի որ պատերազմը միջպետական չի, այսինքն դուք օրինական զորքի Հայաստանի բանակի մաս չեք կազմել, դուք իմ քաղաքացիները զինված խմբավորումներ եք ստեղծել, դուք եք եկել իմ պետության։ Ինձ դեմ դրա համար էլ դուք անօրինական բանդ ֆարմիրավանի իրանց ասածով էտեք, իսկ եթե Արցախը լիներ դե յուրե եւ այդքան ես Ղարաբաղ մեռա ասելով իրանց քիչ խոսած եք, սա ձեր դեմ է անկախ Արցախ, ոչ մի լավ բան դրանից չի լինելու, որտեղ ոչ մի երկիր չի ճանաչելու Արցախի անկախությունը, բայց դուք բոլորը ձեզ համար խնդիրներ եք հարուցելու, դե մենք ասացինք, մենք լսեցինք, հիմա էլ տեսնում ենք։ Երեք պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը մասնակցեց այդ 44 որսորիա պատերազմի հետաքնիչ նիստին այդ եւ որոշ հակագծեր բացեց, հիշում եք 18 թվականին եւ դրանից հետո անգամ 20 թվականի այդ մայիս-հունիսյան այդ արճակատման ժամանակ Դավիթ Տոնոյանը կարծես շատ գոհ էր մեր բանակից, համարում էր տարածաշրջանի ամենամարտունակ բանակը, խոսում էր նոր պատերազմ, նոր տարածքների դիմաց, նման կարկախոսներով եւ այլն, բայց երեք պարզ դարձավ, որ նա այդքան մեղմ ասած այդքան էլ գոհ չի եղել, թե մեր սպառազինությունից, թե անգամ չենք ունեցել զինվորականների շտեմարաններ զինակոչի համար, եթե պետք լինի, էլ չեմ խոսում, որ չենք ունեցել փաստորեն հակաօթային ոչ պաշտպանություն, ոչ հարձակողական, ոչ մի բան։ Հիմա ես չեմ հասկանում այս վկայությունները նրա կողմից, նախ իր դեմ չէ արդյոք, եւ ինչ է լինելու այս դրանից հետո, ինչ քայլեր կարող ենք ակնկալել այս հանձնաժողովից։ Ոչ մի քայլ այդ հանձնաժողովը ակնկալել պետք չի, ես կարծում եմ այստեղ գործարքա գնում Տոնոյանի եւ ներկայ իշխանությունների։ Նա ասաց, որ ոչ մեկ չհամարձակվի նման բան կարծել։ Դրանով էլ ինքը մատնեց, արդեն գիտեր, որ փաստորեն այդ մտածելու են, գործարքա գնալու, պարզապես այնց հաջողվեց 2 տարի պահելով բանտը մոտ 2 տարի կոտրել, հիմա ընտրովից է, ում կուզենան քեղճացնել, բան կանեն։ Այո, այդ ամբողջը շատ վատ վիճակում է եղել, բայց ուր են ձերբակալվածները։ Մենակ ուր են, ինչ որ մարդիկ պատասխանատու են, չէ՞ եղել։ Այսինքն Հայաստանը մեր եւ ձեր գրպանից փող հատկացրել Արցախին։ Աղետի գոտու մարդիկ շարունակել են մնալ ծանր պատմանը։ Երկիրը չի զարգացել։ Երկիրը չի զարգացել, մարդիկ ուսմանվարտ, սա տվել են Արցախին։ Թղթի վրա եղել են ինչ որ պաշտպանական Արցախին, բանակին։ Արցախին, բանակին եւ այլն։ Թղթի վրա ունեցել են, սա ենք ունեցել, նա ենք ունեցել, խրամատներ ենք ունել, պաշտպանական դիրքեր, այսինքն այն ինչ որ
prusakan var ustavi pahanjner, այսինքն չգիտեմ, դի կրակեին այս դիրքից, հետո քնային մյուս դիրքում թաքնվեն, հետո պարզվել է որ այդ միլիոնավոր տոնան է վառելիքը, դիզվառելիքը դուրս են գրել, բայց էքսկավատորներն ու տրակտորները չեն աշխատել։ Չի եղել դրա համար էլ մի դիրքից դրել են, այնքան են կրակել, կրակել, հնարավոր չի եղել տեղափոխել, որտեղ երկրորդ, երրորդ, չորրորդ պահուստային դիրքերը չի եղել, եկել տվել են բոլորին կոտորել են։ Ասաց, որ Ռուսաստանի Դաշնությունը իրենց հորդորել է չսադրել և չխոցել թուրքական F-16-ները, այսինքն նախ ինչպես պետք է մենք խոցեինք իր խոսքի հիման վրա, եթե չունեինք հակաօդային պաշտպանություն։ Չէ, խոսքը նրա մասին է, որ F-16-ները երկար ժամանակ կանգնած են եղել Գանջայի օդակայանում։ Շատ լավ, այսինքն մենք համակերպել ենք, որ նրանք վերևից մեր տղաներին պետք է հնձեն, մենք շատ բաների ենք համաձայնվել, մենք չխոցենք, մենք չենք անգամ ռմբակոծել Եվլախի երկաթուղուկայանը, որտեղ մատակարարում էր, գիտեք ինչի չենք ռմբակոծել, որտեղ ռուսները գիտեին, որ դրանով իրենց խաղապահներին պիտի բան բերեն, սնունդ և զենք, այսինքն հայեր մի կոտրեք, մեզ ես, երբ որ դուք պարտվեք, հետագայում որի շնորհիվ, հենց այդ դրա շնորհիվ ձեզ մենք պարտության ենք մատնում, որ դուք գաք մեր ոտը, որ խաղապահը կբերենք, այդ Եվլախը մեզ պետք է, բա մենք այդտեղով ենք մատակարարելու, բա ոնց ենք բերելու, այդ հո ամենջ օթով չենք բերելու, այսինքն օթով բերում ես միայն կազմը, այն էլ մի մաս, իսկ ծանր տեխնիկան պիտի գա բանով Եվլախով, մենք լիքը բան չենք ռմբակոծել, հարց առաջանում, իսկ ինչի նավթի շտեմարանները չենք ռմբակոծել, ինչու նավթամուղներն ու գազամուղները չենք ռմբակոծել, ինչու հազար ու մի ինչուներ կան այստեղ, հազար ու մի ինչուներ կան, որը չենք կարել։ Արցախը սովամահ է լինում, Արցախի բնակչությունը կորցնելու եզրին ենք տարածքը վերջնական եւ այլն, մեր Հայաստանի մնացած սահմաններն էլ ողբալի վիճակում են, երկիրը ծանր ճգնաժամի մեջ է, բայց ես ուզում եմ հասկանալ իշխանական այն մեր իշխանություններին, այսօր նրանք դրամահավաք կազմակերպեցին, պատրաստվում են քաղաքապետի ընտրություններին, հետո ինչ որ անհասկանալի, եթե ավելի կոշտ տերմիններ չօգտագործեմ, անհասկանալի ինչ որ տեսահոլովակներ, ճաշեն եփում, հրապարակում կամ չգիտեմ տերկրում ակնոց են գնում, ինչ որ սուպերմենի կեցվածքներով նկարներ են հրապարակում, ինչ մեսիջներ են ուզում նրանք ուղարկել, թե դրսում իրենց պաշտոնակիցներին, թե հատկապես Հայաստանի բնակչության քաղաքացիներին։ Քաղաքացիական պայմանագիրը իր բազմաթիվ անդամներով, այդվում պատգամավոր անդամներով եւ նրանց ղեկավարը Նիկոլ Փաշինյանը բազմիցս ասել է, որ Արցախը Հայաստան չի, Արցախ Ադրբեջանի մաս է։ Մի քանի ձևերով են անգամ ասել 86000, 80000, չգիտեմ, ինչքան, 20800, 86600, այդ ձև եւ ուղղել են ասել։ Անգամ եթե իրենց ասածին իրենք հավատում են, ասենք թե հավատում են, այդ դիրքորոշումն է։ 120000 հայը սովորում։ Ես դիրքորոշում իրանք խաչ են քաշել Արցախի վրա, չկա։ Բարոյականությունը չկա։ Չկա, ի՞նչ բարոյականություն ԿՊ-ին։ Չկա, Արցախ իրենց համար գոյություն չունի, վերջացավ։ Արցախ չկա իրենց համար, անգամ իրենց համար չկան այն 140-150 քառակուսի կիլոմետրը, որը գրավել են սովետական Հայաստանի տարածքից։ Անգլավ, նայեք, իրենց համար իրանք մտածողություն հետևյալն է, 29800, ախպեր թողնա 26000, էլի մեզ բավարար է, իշխելու, վարկեր ստանալու, հարկերը թալանելու, ճամփորդելու, մասնակցելու խոհուն դեմքով ինչ որ գիտաբաների միջ պարլամենտական, մենք մեր կյանքը կապրենք, մեծ առումով իրանց համար տարբերություն չկա, իրենց կյանքի որակի համար, Հայաստանը Արցախով, առանց Արցախի, Հայաստանը ջերմուկով, առանց ջերմուկով, կա այսպես մի ինչ որ մի տարածք, բայց այսինքն կարար չէ ըստ իրաց տրամաբանության սովետական Հայաստանը լիներ ոչ թե 29800, այլ 26600, կարող էր լիներ, չէ, համարենք այդ ձևը, եթե մարդիկ այդպես են մտածում, իրենց համար չկա ոչ բարոյականություն, նրանք հո չեն մտածում, օրինակի համար, որ այդ 140-160 կիլոմետրը կամ մի քիչ ավել, չգիտենք, այդտեղ ասենք սար կա, որը վերահսկում է Երևանից դեպի Զանգեզուր գնացող ճանապարհը եւ դա վտանգում է քո կապը իրան, ի՞նչ կապ ունի իրանց, դա չի ուզում ընդհանրապես, ընդհանրապես իրանց չի ուզում այդ հարցը, իրենց ուզում են թե մյուս ամիս իրենք ուր ունեն գնալու գործուղում, ստեղ ինչ բարձր էժան գներով, որ բանը ծաղը փակեն,
հասպետական ասած ինչ որ կա, այդ սեփական աշնորեն իրանցով անեն, կամ որ նախկիներին կանչեն, մի քիչ փող կթեն, մի քիչ էլ ձեռներից բիզնեսները խլեն, դառնան փայատեր այդ բիզնեսներին, էս այդ մարդկանց հետաքրքրում։ Հետևաբար եթե իրանք չեն ուզում, այսինքն արդեն դու հրաժարվել ես Արցախից, դու արդեն ոչինչ չես անել, չէ՞ դրա համար։ Դրա համար ստեյցան օրինակի համար նույն այդ, որ ասում ենք հայտարարություններ են անում, շատերը դժգոհում են։ Հայաստանի խորհրդարանը այդ հայտարարություններն էլ չի անում, որ ասում են, այդ տեսեք ֆրանսացի կամ ամերիկացի կանում են միայն, նախ միայն չեն անում, իրանք ուրիշ բան են անում, բայց թող Ռուսաստանի Հայաստանն են միայն այդ հայտարարությունն անել, թող Ռուսաստանը կամ Հայաստանը մի հատ խորհրդարանական որոշում կայացնի ու ասի, որ շտապ պիտի, չգիտեմ, սարվի, արվի, բան, չեն անում։ Դրա համար Հայաստանի հիմնական խնդիրը իշխանափոխության հարցն է։ Տեսեք, դուք օրեր առաջ ասացիք, որ դուք, չգիտեմ, դուք անձամբ թե ազգային ժողովրդական բևեռի նկատի ունեիք, ունեք հստակ սցենար, հստակ պլան Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու։ Դա ազգային ժողովրդական բևեռը ինքը իր ուժերով է տեսնում անել, թե ժողովրդը ինչ դերակատարում պետք է ունենա դրա մեջ։ Ես խոսել եմ իր մամուլից, բայց ասեմ հետևյալը, չեմ մանրամասնի, այո, կա հստակ ծրագիր, այդ ծրագիրը արդեն իսկ ընթացքի մեջ է։ Ինչքան էլ ցենս բաննեմ, կա ընթացքի մեջ է։ Այդտեղ դերակատարություն ունենալու եւ ազգային ժողովրդավարական բևեռը եւ ժողովուրդը եւ լիքը եւ բաներ։ Նիկոլ Փաշինյանը զզվացրելա բոլորին եւ արևելքին եւ արևմուտքին եւ հյուսիսին եւ հարավին։ Երևի նման ատելի քաղաքական գործիչ եւ պետության ներսում երևի չեք գտնի։ Չեք գտնի։ Պոլպոտին երբ այդքան չեն ատել, ինչքան Իրան, որովհետև Պոլպոտին չեն ընտրել, այս մարդուն ընտրել են, եւ հիասթափությունը մեծ է։ Ոնց որ ասած, դու զգում ես քեզ խաբված։ Հետևաբար, այո, կա ծրագիր, որը առ այսօր բարյաջող սարկանում է, վերջնական արդյունքի համար դեռևս չեմ կարող հայտարարել, որովհետև գիտեք, ցանկացած ծրագիր իրականանալու համար դա այսպես շղթա է բազմաթիվ օղակներով։ Բավարարա մի օղակը չաշխատի, շղթան կտրվում է։ Այսինքն հաջողության համար դու պիտի 100 հաջող գործողություն ունենաս, անհաջողության համար մեկն էլ բավարար է։ Առաջում այսպես է, եւ ես հույս ունեմ, որ ամեն ինչ կլինի հաջող, ամեն ինչ կլինի շատ ավելի անցնցում, քան շատերը պատկերացնում են, կլինեն բաներ եւ մենք հնարավորություն կունենանք կերտելու մեր ապագան, որը անսպասելիորեն շատ ավելի լավ ալնելու ժողովրդի համար, քան շատերը պատկերացնում են։ Մեզ դիմանալա պետք առաջի հերթին Արցախի ժողովրդի հարցը, որը ցավալի հարց է, իսկապես սովի հարց է, բայց ես չգիտեմ դա ոնց պիտի արվի, այսօր օրինակ, այսօր վաղ, այս քանի օրվա մեջ, մեծ առումով գիտեմ, բայց կոնկրետ այս օրերի հարցը ֆիզիկապես դիմանալ ոնց պիտի հալնի, բայց մեզ դիմանալա պետք, որպեսի մեծ աշխարհակաղակական եւ մեծ փոփոխություններով կարողանանք այդ խնդիրները լուծել։ Դա հետևանք է։ Այո, շատ հուզական հարց է Արցախի ժողովրդի շրջանում սովի հարցը, բայց դա պատճառ չի, դա հետևանք է սխալ քաղաքականության։ Սխալ քաղաքականության հետևանքը նաեւ մեր բանակի թույլ լինելը, սխալ քաղաքականության հետևանքը շատ բաներ։ Երբ որ ազգային ժողովրդական բևեռը խոսում է պետական աշինության մասին եւ ասում է, առաջին է դու պիտի պետություն ունենաս, որտեղ շատ պարզ է։ Ունես պետություն, ունես բանակ, ունես պետություն, ունես արտաքին քաղաքականություն եւ դիվանագիտություն, ունես այդ գործիքները, պետական գործիքները կարող ես ապաշրջափակել, կարող ես օգտագործել այլ գործիքներ եւ այլ լծակներ խնդիրներ լուծելու։ Չունես, այո, մենք որպես անդիմադիր կուսակցություն եւ շարժում ավելի շատ անում ենք ամեն ինչ, ինչ կարող ենք, բայց ինչ կարող ենք, չէ՞ որ մենք չունենք այդ պետական լիազորություններն առաջի հերթին, որտեղ ես խոսում եմ մարդու հետ, ինքը ասում է՝ դու ես ներկայացնում։ Շատ լավ ես ասում։ Մենք քո հետ համաձայն ենք, պատրաստ ենք դա անելու։ Ճիշտ ես, բայց իրավասու ես։ Հա, բայց դու ում ես ներկայացնում, այսինքն դու խոսում ես Հայաստանի պետության անունից։ Ես ասում եմ, չէ, բայց մարդու Հայաստան պետության անունից ես խոսում, ես ո՞նց քո հետ։ Ես պետություն եմ, դու անատ մարդ։ Ես ո՞նց քո հետ, ո՞նց որ ասած բանի գամ։ Բայց ինչ որ բաներ կարողանում ենք, այսինքն համոզել, լուծել, բացատրել իրենց շահը ես ամբողջի մեջ, որտեվ գիտեք, երբ որ դուք դիվանագիտություն եք սովորում, ամենահիմնական սկզբունքներից մեկը բանակցային արվեստի նաեւ, որ դու մշտապես քեզ պետք է դնես դիմացինի տեղը եւ դու նրան այնպիսի առաջարկներ պիտի անես, որ նրա իր տեսանկյունից ձեռնատու լինի, այսինքն
առաջարկանես, որ ինչպես մաֆիայի օրենքներ, չէ՞, ասում ես, որ նա չմերժի այդ առաջարկը, չմերժի այդ առաջարկը, որտեղ ինքը իր շահը պիտի տեսնի։ Նույն Ալիևը պիտի տեսնի, որ փակ պահած Արցախը իր համար ավելի վատ է, քան բաց պահած Արցախը։ Շահի արծա, սեփական շահի արծա, բայց դու դա այդ իրավիճակը պետք է ստեղծես։ Այնպես որ ես այդքան հուսահատ չեմ, վիճակը շատ ծանր է, բնականաբար ես չեմ կարող ինձ համեմատել Արցախում մեր հայրենակիցների, ծանր է իրանց վիճակը, բայց հուսահատական չէ։ Շնորհակալություն, պարոն Պապյան, հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի հայրենակիցներ, դիմադրենք և դիմանանք։ Ստեսություն, կհանդիպենք։